Մեր նպատակն ամբողջական իշխանափոխություն է կարգախոսով դաշնակցության ներկայացուցիչների հերթական հանդիպումը արմավիրցիների հետ էր։ Արմավիրի մշակույթի տանը մարզի բնակչության ուղղված իր խոսքը ԱԺՀ-ի դախմբակցության ղեկավար Վահան Հովանեսյանը սկսեց խմբակցության գործունեությունը ներկայացնելով։ Չնայած բոլոր խոչընդոտներին, դժվարություններին և փոքրատիվ լինելուն, դաշնակցությունը հատուկ գիծ է տանում։ Փորձում են թույլ չտալ այնպիսի օրենքների որոշումների ընդունումը, որոնք միտված չեն երկրում իրավիճակի բարելավմանը։ Որովհետև ցավոք սրտի մեր երկրում իշխանությունը բոլորովին մոռացել է իր իրական պարտավորությունը ծառայել ժողովրդին և որոշել է, որ ժողովուրդը պետք է իրեն ծառայի։ Վահան Հովանեսյանը նշեց, որ մարդկանց մոտ նկատելի է անտարբերություն, ինչի պատճառը անհավասարությունն է։ Օրենքի առջև այսօր բոլորը հավասար չեն և սա հիասթափության ամենամեծ չափաբաժինն է։ Իրավիճակը կարող է փոխվել միայն մեկ դեպքում։ Ձեր շունչը մեր մեջքին չեն զգում, ձեր դուխը մեր մեջքին չեն զգում, որպեսզի կարողանանք 16 հոգով ջարդենք հասցնենք մեր նպատակներին, ջարդենք այդ անհասկացողության մեծամասնության պատը։ Ժողովուրդ, ամեն ինչ փորձեցինք, կռվեցինք հետները, փողոցներում գնացինք, բանտերը նստեցինք, չի ստացվում։ Փորձեցինք հետները համագործակցելով, աշխատելով, կոալիցիա մտնելով, ինչ որ ձևով, այսպես ասեմ, ներսից աշխատանք տանելով նպատակի հասնել, չեղավ, չի ստացվում։ Դուրս եկանք կոալիցիայից, կռիվ ենք տալիս պարլամենտում, չի ստացվում, ինչի չի ստացվում։ Չի ստացվում, որովհետև այդ կռվի մեջ դուք, սիրելիներս, ժողովուրդը բացակայա։ Միջդեր ժողովուրդը պետք է համոզված լինի, որ ամեն ինչ իր ձեռքում է։ Վահան Հովանեսյանի կարծիքով ժողովուրդը պետք է հավատա նախ և առաջ իրեն, հավատա, որ իր քվեն շատ ավելի արժե, քան այն վաճառում են ընտրությունների օրը։ ՀՀ Հայաստանի Գերագույն Մարմնի ներկայացուցիչ Արմեն Ռուստամյանը արմավիրցիներին հիշեցրեց վարչապետ Իգրան Սարգսյանի մի քանի հայտարարությունները կոտրած աշտակի, ինչպես նաև հայտարարություն այն մասին, թե ինչու պետք է կասեցնեն արտագաղթը, մնան որ հեղափոխություն անեն։ Մենք եկել ենք ասենք, որ եկեք մնանք հեղափոխություն անենք։ Մենք այդ ծրագիրն ենք այսօր ձեզ ներկայացնում։ Իսկապես հենց պետք է մնալ հեղափոխություն անել, այ իրանց ուզածը հենց որ թողեն գնան, քիչ մարդելի, բողոքող քիչելի, քիչ հնարավորություններ ստեղծեն մյուսների համար, այդպեսի հոգսերից ազատվեն։ Երկրում համակարգային փոփոխություններ են անհրաժեշտ, արձանագրեց Արմեն Ռուստամյանը։ Նախագահի աթուրի շուրջ ձևավորված օլիգարխիկ համակարգը հիմնովին տակնուվրայ անում ոչ միայն երկրի տնտեսական, այլ նաև քաղաքական համակարգը։ Պաճառների պաճառը ոչ միայն իշխանությունների մեղավոր կամ սխալ լինելն է, այլ նաև այն համակարգը, որը ծնել է այս իշխանություններին։ Եվ սուտ է, որ այս համակարգը պահելով կգան նոր իշխանավորներ և իրավիճակը կփոխվի։ Խմբակցության անդամ Արսվիկ Մինասյանը լարմավիրցիների ներկայացրեց կառավարության սոցիալական ոլորտի բարեփոխումների ծրագիրը։ Իրականում որևէ բարեփոխում չի կարող լինել, քանի դեռ մեր երկրում նվազագույն սպառողական զամբյուղը չի սահմանվել 65,000 դրամ, ինչը տարիներ շարունակ պահանջում է դաշնակցությունը, իսկ կառավարությունը մերժում։ Արդյունքում երկրում աղքատ բնակչության թվականակն արդեն վտանգավոր է դարձել։ Ազգային աղետ է այլևս։ Այսպիսի սոցիալական բազա ունեցող պետությունը չի կարող ապագա ունենալ։ Արմատական փոփոխություններ են պետք սոցիալական հենց պաշտպանության ոլորտում։ Սկսած նպաստներից, կենսաթոշակներից, ավարտված երեխաների խրախուսման և երիտասարդների բնակապահովման և աշխատատեղերի ստեղծման քաղաքականությամբ։ Բանախոսները պատասխանեցին նաև արմավիրցիների հարցերին։ Բոլոր հարցերում կարմիր թելի նման մի միտք էր անցնում։ Ստեղծված իրավիճակը իշխանությունների վարած քաղաքականություն հանդուրժել այլևս հնարավոր չէ։ Միակ երկը համակարգային և ամբողջական իշխանափոխությունն է։ Կարեն Մանգասարյան, Արմեն Շահոյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր, Արմավիր։